Nicola իր ամբողջ գիտակցական կյանքը քաղաքականության մեջ, սկզբից լրագրողության մեջ, հետո քաղաքականության մեջ պայքարում էր հավքի դեմ։ Սրանով Նիկոլը փորում է Հայաստանի գերեզման։ Ես խորհուրդ կտայի, որ Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանը փորձեր հումանիտար օգնություն բերեր, բազմիցս ասել ենք, մի շարք ճանապարհներ կան, որոնք տանում են Արցախ և Լաչինի միջանցքը կամ Բերձորի ավելի ճիշտ միջանցքը, դա միակ ճանապարհը չէ։ Ցավոք սրտի գնացքը ոչ թե գնացել է, այլ գնացքը գնում է և գնացքը գնում է դեպի անդունդ։ Եվ այս վիճակում իհարկե նաև բացարձակ տականքն է կարող լինել երջանիկ։